Մի 90 տարեկան եմ, բայց սկսել եմ գործանելը 17-18 տարեկանից։ Երևան գեսում եմ աշխատել, Երևան գեսից պերիոդով արդեն եկել եմ Որոտանի կասկադ աշխատել, մի հիմնարկում։ Երևան գեսն էլ հիդրոշինին նա եղել, եկել եմ այդ Որոտանի կասկադը։ Սա կյանքս այդ մի հատ հիմնարկն է։ Բանվորություն։ Ինչպիսի առաջնորդ եք ուզում տեսնել քաղաքական, ինչպիսի ղեկավար։ Ես քեզ քաղաքավարերը սա լակոտություն է, պետք է միտեղ աշխատացել են, աշխատած տեսածել են, որ գնան տեսնան։ Այդ մարդը կյանքը ոչ միտեղ չի աշխատել, չի տեսել, բերում են մինիստր են տամ, պաշտոն են տամ, եթե չի աշխատել, չի տեսել, չի կարող, դրա համար այս երկրի վիճակը սենց է։ Առողջապահության նախարար ունեինք, օյակապ, այսօր այդ առողջության նախարար այդ կազը էդ ինչ է։ 90 տարեկան եմ, շաքար ունեմ, շաքարի դեղ չեն տալիս, այն ժամանակ ձրի բոլորին տալիս էին, բուժումը անում էին, դեղորյակը բարձացել է 100 անգամ, 300 անգամ։ Բայց հիմա անվճար չէ։ Չէ, սուտ են ասում, էտո որ ասում է, բերեք մատերս կողեմ աշկը, 2 տարի է, ես դեղերը առնում եմ, փողը տալիս եմ, ապտակայից առնում եմ։ Այս տարի էլ հիմի էլ այսօր էլ։ Երեք չեմիս որ առեմ, 10,000 դրամ տվեցին, այսքան դեղ տվեցին։ Դեղերներ թանկացել են 300 անգամ ավելի։ Այդ առողջապահության նախարարը թոկակայինի, մեջ չապալաղց ասում, չէ խապեմ ժողովրդին։ Խապում են։ Հիմի ես կենթանի մարդ, 90 տարեկան, այդքան տարվա ստաժ ունեմ, շաքարս բարձր է, մի հատ դեղ չեն տալիս։ Դեղը գնում եմ ապտեկայից առնում խմում։ Իմ թոշակը չերեքում իմ դեղին։ Տների շինարարության համար Քոչարյանի կառավարման տարիներին այստեղ ինչ փոփոխություններ են եղել։ Մեծ փոփոխություններ են եղել, այս ջրային հայլիները կառուցվեց այսքան շինարարություն կառուցվեց։ Այս 10 տարվա մեջ Նիկոլը մի տոկոսի են տարվա չափ գործ չի արել։ Հեն մի հատ նայեք տեսեք, այս կուլտուրայությունն եմ ես կառուցել 64 թվականին։ 61-64 թվականին Սիսանի մոստը հանձնեցինք։ 64 թվականին դուք քան տարի։ Հացատունը հանձնեցինք, այդքան շինարարություն եմ արել։ Ընդամենը 61 թվականից ստացած մինչև օրս հին հիմնարկը գոյություն ունի, չի քանդվել, ամեն տեխնիկա բոլորը մնացել են։ Հիմի տղաս այդ աշխատանքները շարունակում անում է։ Որոնք քաղաքապետ էր, ահագին մեծ գործեր արավ։ Եվ ես քրեական գործերից մի քիչ խոսեք։ Այս քրեական գործ չկա։ Գործ չկա, նա ասել է Թուրքը Հայաստան չպետք է մտնի։ Դրա համար դա նստացրել են։ Սա ուրիշ հարց չկա։ Ես տղից ասում եմ, այդ տղան չի տերպետա շատ մի լավ էսանի է, ասա պապ դու լես է թերքին, սպասում ես թուրքը կա մտնի պան, ասում ջանդամոտ, ասում մեր թորները, ծորները, չեն ասի մեր ծնողները, ես ինչով են զբաղված, որ թուրքը եկել է մտել Հայաստան։ Ինքը այդ մի բանի համար են իրան տնային կալանք են տվել, հենա նստացա։ Ինքը ոչ խուլիգանությունը, հետո կրթված է, ինստիտուտ ավարտել է կարմիր դիպլոմով, 10 ավարտել է ոսկի մեդալով, Մոսկվա իրավաբանական ավարտել է, 2 ինստիտուտ ավարտել, իրավաբանական ոսկին կրթված է, ասում է, ինչու են Թուրքիային այսքան բան տվել, ինչու են ծիծեռնակաբերդը վերացնում, այդ ծիծեռնակաբերդի շինարարությունը ես եմ արի, հիմա որ եք քանդում հետ, եկել ուր եք ասեմ, որ ցես բան չի եղել, 15 թվականի չի եղել, բան չի եղել, ոնց է կտես բան ասեմ։ Այսօր տղասկայնած այդ հարցի վրա, որ Հայաստանը Թուրքիան չպետք է մտնի։ Թուրքիան ուզում է հայ ազգը վերացնի, ծիծեռնակաբերդը վերացնի, ցեղասպանությունը վերացնի։ Այս է Թուրքիայի նպատակը, Նիկոլի հետ միասին։ Հունիսի 7-ից հետո, հունիսի 8-ից այդ բոլոր հարցերի լուծումը տալու ենք շատ կտրուկ։